Երևանի քաղաքապետարանը նախաձեռնել է փողոցային ապօրինի առևտուր իրականացնող անձանց ապրանքի արգրավում, գրում է Հայկական ժամանակ թերթը։ Պարբերականի տվյալներով վաճառքի շարժական կետերի նկատմամբ նախատեսվում է ժամանակային սահմանափակում, նրանց կառաջարկվի աշխատանքային ժամանակացույց։ Նշվում է, որ առևտրի և ծառայությունների մասին օրենքի, վաճառքի շրջիկ և շարժական կետերի կարգավորման ուղղված փոփոխությունների փաթեթը և պատժամիջոցների չափը խախտումների դեպքում արդեն ուղղվել է Հայաստանի ազգային ժողովի։